Հարգելի գործընկերներ, ներկայացրել ենք նախագիծ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին։ Առաջարկում ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին Հայաստանի Հանրապետության 2017 թվականի հունիսի 9-ի օրենքի 23-րդ հոդվածի առաջին մասի 6-րդ և 7-րդ կետերից հանել, որոնք ենթակա չեն հրապարակման բառերը։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 23-րդ հոդվածը սահմանում է 6-րդ կետով, որ հանրային պաշտոն զբաղեցնող անձանց թեկնածուների մասով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կարող է տալ խորհրդատվական բնույթի բարևարկության եզրակացություններ, իսկ 23-րդ հոդվածի 7-րդ մասը սահմանում է, որ սահմանադրական դատարանի դատավորների, բարձրագույն դատական խորհրդի անդամների, դատավորի թեկնածուների, հավակնորդների վերաբերյալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ևս կարող է տալ խորհրդատվական բնույթի բարևարկության եզրակացություններ։ Մենք այս խորհրդարանում ունեցել ենք վատ պրակտիկա առ այն, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ներկայացրել է սահմանադրական դատավորի թեկնածուի վերաբերյալ բարևարկության բացասական եզրակացություն, այն բնականաբար չի հրապարակվել, ուղարկվել է միայն պատգամավորներին, սակայն այդ բարևարկության եզրակացությունը որևէ նշանակություն չի ունեցել խորհրդարանի ընտրության վրա, ինչը մենք կարծում ենք, որ մի կողմից վնասում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հեղինակությանը, չնայած այն, որ դրանք խորհրդատվական բնույթի են, և մյուս կողմից անվստահություն է ստեղծում խորհրդարանի նկատմամբ հանրության և քաղհասարակության կողմից առ այն, որ մեզ խորհրդարանին, պատգամավորներին կարող են ուղարկվել որևէ դատավորի թեկնածուի վերաբերյալ բարևարկության վատ եզրակացություն, և մենք այն կարող ենք ընդհանրապես հաշվի չառնել։ Կար բանավեճ պետաիրավական հարցերի հանձնաժողովում, թե արդյոք սա մարդու մասնավոր կյանքի անձեռնմխելիության, նրա անձնական կյանքին վերաբերող հարց է, թե հարց է, որը կապված է, պայմանավորված է նրա հանրային գործառույթներ իրականացնելու հետ։ Մենք հիմնավորումներում մանրամասն նշել ենք, որ նաև բերել ենք Եվրոպայի խորհրդարանական վեհաժողովի բանաձևերը, նաև մեր սահմանադրական դատարանը ունի ընդունված որոշում, որը վերաբերելի է այս հարցին, առ այն, որ քաղաքացիների և հանրային պաշտոն զբաղեցնող անձանց անձնական կյանքը նույնը չի կարող լինել, և մենք պիտի հնարավորություն տանք քաղաքասարակությանը վերահսկել հանրային պաշտոն զբաղեցնող անձանց անձնական տվյալներ։ Հանձնաժողովում առաջարկվում էր նախագիծը չքննարկել, հետ տանել այն, որպեսզի հնարավորություն տրվի որոշակի փոփոխություններ անելու։ Ես առաջարկում եմ բոլոր մտահոգությունները, որոնք մեր գործընկերները բարձրացրել են հանձնաժողովում, հիմա կողմ քննարկենք ազգային ժողովի ընդլայնված կազմով, հետո անենք փոփոխություններ մինչև երկրորդ ընթերցում։ Եթե իհարկե քաղաքական կամք կա, եթե կամք չկա այդ գործընթացը դարձնել թափանցիկ, կարծում եմ կողմ չեք քվեարկելու։ Շնորհակալություն։